Սամվել Բաբայանը կնշանակվի պաշտպանության նախարար, ինչ է կատարվել։ Իրավունք թերթը գրում է, իրավունքի տեղեկություններով Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանին Փաշինյանը պատրաստվում է նշանակել պաշտպանության նախարար։ Նշենք, որ դեռ ամիսներ առաջ խոսակցություններ կային, որ Բաբայանը հատկապես Աննա Հակոբյանի մեծ ցանկությամբ եւ հորդորով հավակնում է դառնալ նախարար, սակայն այս ընտրությունները ըստ երևույթին Սամվել Բաբայանի համար վճռորոշ էին։ Սամվել Բաբայանն ասել է. «Ես չեմ մրցում վարչապետի պաշտոնի համար, ես ինձ տեսնում եմ պաշտպանությունում, մենք խորհրդարանում փոքր ձայնով կոալիցիա կկապենք, ինչ որ ուժի հետ պաշտպանությունը մեզ տան զբաղվենք երկրի պաշտպանությամբ»։ Լրագրողների հետ զրույցում ասել է ազատական կուսակցության ընտրական ցուցակը գլխավորող Արցախի ԱԽՆ-ին քարտուղար Սամվել Բաբայանը։ Կայքի հարցինի պատասխան, ԿՊ-ի հետ կոալիցիա կազմելու շանս տեսնում եք, Սամվել Բաբայանը շեշտեց, որ ցանկացածի հետ տեսնում է, եթե գաղափարական հակասություններ չունենան, ըստ Սամվել Բաբայանի, եթե այս ընտրություններում լարվածությունը կախված է նրանից, որ 3-4 կուսակցությունը անցնելու խորհրդարան, ապա նշեմ, որ բոլոր բարիերներն անցնելու ենք։ Եթե առաջին, երկրորդ, երրորդ տեղերի տարբերությունը մեծ լինի, բախումներ չեն լինի, եթե փոքր լինի տարբերությունը, ապա հետընտրական բախումներ կլինեն։ Ինչ վերաբերում է ընտրության օրը հնչած կրակոցներին, նա արձագանքեց, որ ժողովուրդը կրակոցներից չի վախենում, ինքն է որոշում ու մտրի։ Կայքի հարցինի պատասխան, որ լուրեր են շրջանառվում, որ արցախցիներին Արցախից բերել են Ռոբերտ Քոչարյանի հանրահավաքին մասնակցելու, որոնք նաև պետք է մասնակցեն քվեարկությանը, «Դուք ունեք նման տեղեկատվություն»? Սամվել Բաբայանը պատասխանեց. «Ես չունեմ նման տեղեկություն, ես չեմ զբաղվում այդ ավանդյուրաներով, ինձ համար հետաքրքիր չէ դա, մեր հասարակությունը ինքն է որոշում ու մտրի»։ Երբ որ ես Արցախում ընտրությունների էի մասնակցում, ինչ էին ասում, ասում էին, «Դու արցախցի չես, գնա ձեր Երևան, կար չէ տենց բան, չգրանցեցին էլ»։ Մեր դիտարկմանը պատերազմից հետո խոսում էին դավաճանությունից, այս ընտրություններին մասնակցող ուժերի մեջ դավաճաններ չեք տեսնում»։ Սամվել Բաբայանը նշեց, որ ինքը երբեք դավաճանությունից չի խոսել, հետաքննությունից հետո ամեն բան պարզ կլինի։ Ալի Սողոմոնյանն իր Facebook-յան էջում գրում է. Վարչապետ Նիկոլ Փաշինյանի դասերը, նախ ոչ միայն Ղազախստանում կատարվող աղմուկի մասին է ասելիքս, այլ Հայաստանի, այսպես ասած, քաղաքական ուժերի իրենց ընդդիմադիր կոչող ներքին տականքների հանած աղմուկի մասին է։ Նիկոլ Փաշինյանը, որպես այս անգամ հավաքական անվտանգության խորհրդի նախագահ, որոշում է կայացրել սահմանափակ ժամանակահատվածով Ղազախստանի Հանրապետություն ուղարկել ՀԱՊԿ հավաքական խաղաղապահ ուժեր այդ երկրում իրավիճակի կայունացման և կարգավորման նպատակով։ Շեշտենք, ազգային անվտանգությանը և ինքնիշխանությանը սպառնացող վտանգների բերումով մեր կառավարության և հատկապես Նիկոլ Փաշինյանի հակառակորդներն ինչ էйֆորիայի մեջ ընկան, գոռում են, իրենց ճղում են, թե իրավունք չուներ, հասել են կռիվանող քուչի տղերքի մակարդակի, թե բա ՀԱՊԿ-ն ժամանակ ին մեզ չի աջակցել, ինչու ենք մենք Ղազախստանին աջակցում, դեռ մի բան էլ խաղաղապահներ ուղարկում։ Այդ ճուգունը գլխատերերին հիմա ոնց բացատրես, թե արտաքին հարաբերությունները նեղացկոտություն չեն հանդուրժում։ Գուցե վարչապետ Փաշինյանը, ով այս տարի ՀԱՊԿ-ի ղեկավարությունն է ստանձնել, ՀԱՊԿ անդամ երկրների ղեկավարներին մի յուրօրինակ դաս է տալիս, թե մենք պարտավոր ենք հարգել հավաքական անվտանգության պայմանագրի դրույթները, ի մասնավոր 4-րդ հոդվացի։ Փաշինյանն այս պարագայում վարվեց որպես խելացի փորձառու պետական գործիչ, նա դրանով ՀԱՊԿ-ի անդամ երկրների ղեկավարներին հասկացրեց, որ ինչպես կարելի է մտածված, համարցակ եւ օպերատիվ արձագանքել սպասվող վտանգներին եւ խուսափել արյունահեղությունից։ Այո, սրանով Փաշինյանը դաս է տալիս նրանց, թե մենք հարգում ենք պայմանավորվածությունը, դուք էլ եք պարտավոր հարգել, մի անգամ չեք հարգել, հիմա կհասկանաք, որ չհարգելը դատապարտելի է։ Այսպիսի դաս տալով Փաշինյանը նաեւ ակամայից պատասխանում է Հայաստանում ծվարած ներքին տականքների բարձրացած աղմուկին, թե ժամանակին մեզ չեն ընդհառաչել, շատ թունդ լաչարության մեջ է դաշնակարծվիկ Մինասյանը, մեկ օր սպասելուց հետո իր շեֆ կոբրա ռոբիկից հրահանգավորվել հետո Արծվիկը պահանջում է մանրամասներ հաղորդել խնդրո առարկա դիմումի և ՀԱՊԿ-ում քննարկումների մասին։ Այս Արծվիկը, ինչու այդ իր ասած պարզաբանումները նույն այդ ռոբիկից ժամանակին չէր պահանջում, երբ 2008 թվականի մարտի 1-ին այդ հանցագործը խաղաղ ցուցարարների դեմ ոչրագործություններ էր իրականացնում, կամ էլ իր դաշնակընկեր Պողոս Պողոսյանին էր սպանելու հրահանգ տալիս։ Սասնածռերն էլ մի պակաս ակտիվություն չեն ցուցաբերում, սրանք երևի մոռացել են, թե իրենք ինչպես են ՊՊՑ գունդը գրավել, ինչպես էին բանկոմատներ թալանում իբր Սերժի ռեժիմ մի դեմային պայքարում, բայց հիմա դրանք Սերժի ռեժիմին հաղթած Նիկոլ Փաշինյանին են շարունակ քննադատում, երևի դա իրենց քայքայիչ գործունեության մասն է կազմում, կամ էլ պարզապես իրենց խասյատն է դեմ գնալ Փաշինյանի ղեկավարած օրինական իշխանությանը։ Ղազախստանի իրադարձությունների և 2018 թվականի Հայաստանում սիրով և խաղաղությամբ իրականացված հեղափոխության միջև զուգահեռներ են ուզում անցկացնել մեր երկրի ներքին թուրքերը, իբր թե Սերժի Սարգսյանը այն ժամանակ ՀԱՊԿ-ից կարող էր աջակցություն խնդրել, չխնդրեց, դո այ ոչխարագլուխներ, Սերժիկը ինչ ակով էր աջակցություն խնդրելու էր, թե եկեք Երևանի Հանրապետության հրապարակում ուրախ և սիրով պարող ժողովրդից ինձ պաշտպանեք, դարձյալ քուչի տղերքի տրամաբանություն, կարիճ ռոբիկի մանկլավիկներից մի քանիսն էլ իրենց շեֆի մասին են ասում, թե նա էլ կարող էր 2008-ին օգնություն խնդրել, ծիծաղելի տրամաբանություն, խաղաղ ցուցարարներ գնդակոծող ռոբիկ
մեկը ինչ հիմքով պիտի օգնություն հայցեր, ասեր, թե ես ընդամենը 10 խաղաղ բնակիչ եմ սպանել, դուք եկեք մի 100-ին էլ դուք սպանեք, բա եղավ, այ ոչ ու պուճ ընդդիմադիր կոչված ռևանշիստներ, այս թեմայով ջուր ծեծողների բանակը համալրվում է նաև նրանցով, ովքեր արտասահմանյան իրենց տերերից ստացող գումարներով Հայաստանում ինչ-ինչ կազմակերպություններ են ղեկավարում, սրանք աղմկեցին, որովհետև փողերով իրենց սնուցող արտասահմանյան ղեկավարներին հաշվետվություն էին տալու, թե տեսեք, մենք հակադրվում ենք մեր երկրի վարչապետին, թե ինչ հիմքերով կամ ինչ փաստերով են հակադրվում միայն իրենց է հայտնի, միայն թե պահպանեն իրենց դոնորներին, բա պիտի ապրեն, չէ։ Հետ գրություն, այս պարագայում մեր վարչապետ Նիկոլ Փաշինյանը շատ ճկուն քաղաքականություն վարեց և ՀԱՊԿ-ի անդամ երկրների ղեկավարներին տված նրա դասերը, վստահ եմ, ուսանելի կլինեն, ավարտեմ այն ցանկությամբ, որ խաղաղասեր առաքելություն իրականացնող մեր զինվորականներն անփորձանք վերադառնան տուն։ Հարգելի պարոն Սամսոնյան, հարգելի պարոն Փոպիկյան, հարգելի պարոն Արուշանյան, ողջունում եմ ձեզ և ուրախ եմ այս հանդիպման համար և ուզում եմ շնորհավորել ձեզ Գյումրիի քաղաքապետի պաշտոնում ընտրվելու առիթով և ձեզ համապատասխանաբար Գյումրիի քաղաքապետի տեղակալի պաշտոնում ընտրվելու առիթով և ուզում եմ ասել, որ շատ ուրախ եմ, որ մեր քաղաքական ուժերը կայացրին այդպիսի որոշում, կենտրոնանալ Գյումրիի խնդիրների լուծման վրա։ Պետք է ասենք, որ վերջին տարիներին Գյումրիում տեղի ունեցած փոփոխությունները սկսել են նկատվել և իհարկե կարիք չկա ասելու, որ կառավարության համար սա շատ կարևոր խնդիր է և ես հույս ունեմ, որ այս մոդելը, որը հիմա Գյումրիում փորձարկվում է, ի վերջո ցույց կտա իր արդյունավետությունը, որովհետև դա շատ կարևոր է ցույց տալ, որ ընտրություններից հետո ձևավորում ենք ընդհանուր օրակարգ մեր նախընտրական ծրագրերի վրա հիմնված և կենտրոնանում ենք հետ օրակարգի իրագործման վրա և իրագործում ենք և դրանից իհարկե միայն Գյումրիի մեր հայրենակիցները, Շիրակի մարզը կօգտվի և ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը կարող եք արձանագրել, որ ունեք կառավարության աջակցությունը և այնտեղ, որտեղ բանը կհասնի մեր աջակցությանը, կառավարության աջակցությանը, իհարկե մենք ամեն ժամ գործադրենք ի վերջո Գյումրիի աղետալի երկրաշարժի հետքերը վերացնելու համար։ Կրկին շնորհավորում եմ և կրկին ողջունում եմ։ Շնորհակալություն ընդունելության համար։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ առաջ Գյումրու հետ կապված խնդիրները կարողանանք լուծել։ Ունենք բազմաթիվ ծրագրեր ՀԶՊ-ի հետ կապված, ինվենցիայի հետ, նաև գործարարների հետ կապված։ Մենք համապատասխան հողատարածքներ, ինչու չէ շինություններ կարող ենք հատկացնել։